Ինչպես նախապես տեղեկացվել էր ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակից, Լոռու մարզում շարունակվում է սննդամթերքի բաշխումը նախադպրոցական ուսումնական հաստատություններին։ Գործընթացը վանաձորում ավարտելուց հետո բեռնատարները կանգ առան Ալավերդի քաղաքում։ Թումանյանի տարածաշրջանի բոլոր շուրջ 20 մանկապարտեզները արդեն ստացել են Կարեն Կարապետյանի կողմից հատկացվող սննդամթերքը։ Նախաձեռնության նպատակն է առավել հագեցած դարձնել երեխաների սննդակարգը և աջակցել սուղ միջոցներ ունեցող համայնքներին։ Կրթարանները մշտապես պատգամավորի ուշադրության կենտրոնում են։ Կարեն Կարապետյանը քանիցս հայտարարել է, որ կրթության ոլորտի առաջընթացը պետք է սկսել այստեղից։ Բոլոր նախակրթարաններին սննդամթեր հատկացնելու պրոցեսն է հիմա գնում մարզի բոլոր 100-ից ավելի նախակրթարաններին, և ինչպես միշտ այս անգամ նույնպես մեր պատգամավորը ոչ մի խոստում էլ չտվեց, եթե հիշում եք, բայց գործը արվում է և պետք է արվի, որտեվ այս ընտամտերքը իրոք փորձը ցույց տվեց, որ շատ է պետք մեր նախակրթարաններին, որպեսզի բազմապիսի ընտամտերք լինի, թարմ լինի։ Թումանյանի տարածաշրջանի համայնքների և մասնավորապես շրջկենտրոն Ալավերդի քաղաքի մանկապարտեզներում լավ գիտեն այս աջակցության նշանակությունը, ամիսներ շարունակ կարողանում են ըստ պահանջի կերակրել փոքրիկներին, մինչև անգամ խնայողություններ անելու հնարավորություն է տրվում, որն էլ ծախսվում է այլ կարևոր խնդիրներ լուծելու համար։ Ամենակարևորը, սակայն, հարյուրավոր փոքրիկների ճիշտ սննդակարգն է, ասում են, եւս մի քանի ամիս այս հարցում անհանգստանալու առիթ չեն ունենա։ Շուրջ արդեն 10 տարի ավել է, մենք նրանից ստանում ենք սնունդներ, որը ավելի է լիարժեք դարձնում մեր երեխաների ամենօրյա ճաշացուցակը։ Երեխաների և առողջության և աճի զարգացման համար սա մեծ ներդրում է։ Միշտ մեր համայնքի կողքին ա եղել, մեզ օգնել է մանկապարտեզի սննդի հարցով և մնացած այլ հարցերով։ Պարոն Կարապետյանը առաջին անգամ չէ, որ օգնություն է ցուցաբերում մանկապարտեզներին, հատկապես սննդամթերքի առումով։ Այնքան է կարևոր, որ նախադպրոցական հաստատությունում է զարգանում երեխան, նրա ֆիզիկական աճը, առողջության ամրապնդումը, պես որ այս հավելավճար սնունդը իհարկե շատ կարևոր է երեխայի զարգացման համար, առողջ սերունդ դաստիարակելու, կրթելու գործում։ Մարդի ինքը խոստումներ չի տալիս, բայց մշտապես մեր թիկունքում մենք զգացել ենք իրեն թիկունք լինելու կարգը, որ մշտապես ուշադրության կենտրոնում է պահում նախադպրոցական ուսումնական հաստատությունները։ Բացի պարբերաբար սննդամթերքի հատկացումը, Ալավերդիում ևս մեկ կարևոր ներդրում են մատնացույցանում Կարապետյանների ընտանիքի 5 միլիոն դոլար ներդրումը, մանկապարտեզների կառուցման ծրագրում նաև այս քաղաքն է։ Շենքի կառուցումը ակտիվ ընթացքի մեջ է։ Տաշիրի և Ստեփանավանի արդեն շահագործվող մանկապարտեզներին առաջիկայում կավելանան նաև Ալավերդու, Սպիտակի և Իջևանի գերժամանակակից մանկապարտեզները։ Մեր նախադպրոցական հաստատությունների ես էլ որիորդ անգամ է իրակողմից օգնություն ցուցաբերվում, որը իր հերթին համ բազմազանությունն ավարտացնում սննդի երեխաների, համ մեծ օգնություն է համայնքային բյուջեին, որովհետև կապված ֆինանսական խնդիրների հետ սա մեծ օգնություն է մեզ համար։ Կարող եմ ասել, որ շարունակվում է շինարարությունը նաև նոր մանկապարտեզի, արդի մանկապարտեզա լինելու։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից Լոռու մարզի բոլոր նախադպրոցական ուսումնական հաստատություններին սննդամթերքի բաշխման գործընթացը այսքանով չի ավարտվում, շուտով աջակցության պետք է սպասեն մարզի մյուս համայնքների մանկապարտեզները։ Սարգիս Ոգորյան, Արեն Ավագյան, Մոլորակ։